21-ին ներքին գործերի նախարարության ոստիկանությունից ստացվել է առերևույթ հանցանքի մասին պատշաճ հաղորդում, իշխանությունը հյուրասնելու նախապատրաստության դեպքի վերաբերյալ։ Հաղորդման արդիվ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի, պետության սահմանադրական կարգի իմունքների և հասարակական անվտանգության դեմ ուղղված հանցագործությունների քննության գլխավոր վարչությունում նախաձեռնվել է քրեական վարույթ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 43-419-րդ հոդվածի առաջին մասով։ Իրականացված նախաքննությամբ առերևույթ փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ ՀՀ-ն, լինելով ընդդիմադիր քաղաքական դաշինքի ներկայացուցչի մերձավորը և ունենալով հակաիշխանական հայացքներ, համաձայն չլինելով Հայաստանի Հանրապետության ղեկավարության կողմից վարվող արտաքին և ներքին քաղաքականության հետ և վերջինիս հետ ունենալով գաղափարական թշնամանք, գիտակցելով, որ Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին, քննությամբ դեռևս չպարզված անձանց հետ նպատակադրել է զավթել իշխանությունը, այն է մի խումբ անձանց հետ գրավել Հայաստանի Հանրապետության կառավարության, ազգային ժողովի և ոստիկանության շենքերը, ինչպես նաև բռնություն գործադրելու միջոցով տիրանալ ազգային ժողովի և կառավարության լիազորություններին, նպատակն իրականացնելու համար դիտավորությամբ ստեղծել են պայմաններ, այդ թվում դիտարկել 2024 թվականի մայիսի 26-ին նախատեսվող հանրահավաքին այն իրագործելու հարցը։ Հա դուրս ես ասում ախտերա, հա լավ էլի արա, արդեն ինձ տվեց, հա արա ես արդեն ստացել եմ անգերս արդեն։ Ալես ես ինչ անում, ալես մտել է բունկեր Հայաստանի տարածք տոլադիո, մա չեմ ջոկում, արա։ Լավ էլի արա։ Ախպես դե միած երկա, մտնենք կառավարությունը, գրավենք, մտնենք ազգային ժողով, գրավենք, մտնենք ոստիկանության շենքը, գրավենք։ Հիմա լուչը, ավ ես պատրաստ եմ մեռնեմ, ցավը տանեմ։ Դե կրակեն, թո կրակեն, զարավել ավա մի 10-20 հոգի մարդ մերնին, բայց ընգե երկի պայես։ Դե 26-ին հանրահավաքնա, չգիտեմ։ Դե Սրբազանի վրա է ուղված սաղ վարչապետի բաները, Սրբազանը բրի վեկալի։ Դա։ Սակայն իր կամքից անկախ հանգամանքներով նշված անձը չի կարողացել սկսել հիշալ գործողությունների կատարումը, քանի որ նախապատրաստված առանձնապես ծանր հանցագործությունը բացահայտվել է ներքին գործերի նախարարության ոստիկանության ծառայողների կողմից։ Նախաքննությամբ ձեռքբերված ՀՀ-ի կողմից հանցանք կատարելու մասին վկայող բավարար փաստերի հիման վրա քննիչի կողմից միջնորդություն է ներկայացվել հսկող դատախազին, վերջինիս նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու վերաբերյալ, որը բավարարվել է։ ՀՀ-ն ձերբակալվել է, նախաքննությունը շարունակվում է, ձեռնարկվում են ծավալ ուն միջոցառումներ, նաև վերոնշյալի հետ առնչություն ունեցող անձանց շրջանակը պարզելու, նրանց հայտնաբերելու ուղղությամբ։ Ծանոցում հանցանքի համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։